Ռուս-թուրքական դաշինքը հայաստանյան կամ հայկական քաղաքական մտքի համար ըստ էության վերածվել է մանտրայի ձևավորելով իրողությունների եւ իրադարձությունների գնահատման մի կարծր գերիշխող կամ գրեթե բացարձակ պրիզմա։ Դա անկասկած որևէ կերպ չի կարող նպաստել իրադրության գնահատման եւ եզրահանգումների լիարժեքության, հետեւաբար լուծումների արդյունավետության կարողության բարձրացմանը։ Եվ հարցը բոլորովին այն չէ, որ չկա ռուս-թուրքական պատմաքաղաքական սերտ գործակցության առևտրի դարավոր եւ մեզ համար նաեւ ողբերգական շարունակվող պատմությունը։ Նայն է, որ մեր հայացքը դիրքավորելով գերազանցապես այդպես և դրան ենթարկեցնելով մեր շուրջ կատարվող ամեն ինչ, մենք կորցնում ենք ճկուն արձագանքի կարողությունը կամ էապես սահմանափակում ենք դա։ Իդեպ բացարձակ նույնն է, երբ օրինակ մեզանում կարծրացած դիտարկվում է նաև թուրքական վտանգ և ռուսական փրկության սխեման։ Այդ կերպ մեր հանրային քաղաքական մտքին խմտորեն պարտադրվում է իրավիճակի չափման երկու աստիճան, կամ աշխարհում և մեր շուրջ ինչ որ տեղի ունենա, մեր բոլոր մտքերը ամեն ինչ կամ առավելագույնը երկու ելակետ։ Իսկ դա մեզ ոչ թե օժտում է մտքի, հետևաբար նաև քաղաքական վարքի սուբյեկտային ներուժով, այլ հակառակը զրկում է դրա հնարավորությունից և դարձնելով միանգամայն կանխատեսելի նաև դարձնում հեռակառավարելի։ Մինսկի խմբի համանախագահության ճակատագիրը որոշվում է ուկրաինական պատերազմում, եթե Ռուսաստանն ու նահանգները գան այդ ձևաչափին վերադարձի նպատակահարմարության, Բաքուն շատ խելոք կգնա և կսկսի աշխատել այդ ձևաչափի հետ։ Այսօր, սակայն, Ռուսաստանն ու ԱՄՆ-ն աշխարհակարգի վերակերտման բարդ գործընթացում են և նրանց գոնե առայժմ պետք է համանախագահության անունը, բայց ոչ համանախագահություն ինքնին։ Իդեպ ապրիլին Փաշինյան Պուտին համատեղ հայտարարության մեջ Մինսկի խմբի համանախագահության կարևորության մասին նշումը ամենևին Պուտինի լավությունը չէ Փաշինյանին։ Ըստ անհրաժեշտության համանախագահությունը հիշատակել և հիշատակելու են թե Մոսկվան, թե Վաշինգտոնը յուրաքանչյուրը իր ձևով և ոճով և բնականաբար իր խնդիրների համար։ Վաղը կարող են գալ որոշակի աշխատանքի անհրաժեշտության կամ ընդհանրապես ձևաչափի վերանայման անհրաժեշտության։ Երևանն ու Բաքուն այդ հարցում չեն ունեցել և չեն ունենալու վճռորոշ ազդեցություն։ Ու քանի որ անկանխատեսելիության այդ միջավայրում ենք այսօր, Հայաստանի խնդիրն է նախ առավելագույն արդյունավետությամբ գործել անմիջականորեն առկա երկու ձևաչափերում Մոսկվայի և Բրյուսելի, և բացի այդ նույն առավելագույն արդյունավետության ձգտել Մինսկի խմբի համանախագահի երեք երկրների հետ երկկողմ հարաբերություններում։ Իդեպ համանախագահության աշխատանքով թերևս միակ անմիջական շահագրգռություն ունեցողը այս փուլում Ֆրանսիան է, քանի որ Փարիզը, որ աչքի չի ընկնում այս ռեգիոնում խաղի գործիքների առատությամբ, ի տարբերություն Վաշինգտոնի և Մոսկվայի, բայց Փարիզն էլ համանախագահության ճակատագրի հարցում ունի զգալիորեն սահմանափակ ազդեցություն, գրում է Հակոբ Բադալյանը։ Իրաքի մայրաքաղաք Բաղդադում քաղաքացիական պատերազմ է շիա իմամ առաջնորդ Մուհթադի ասադրայի կողմնակիցները պահանջում են Իրաքի խորհրդարանի լուծարում և արտահերտ ընտրության անցկացում Բաղդադում անկարգություններն ցուցարարները գրողում են կառավարական հաստատությունները, որոնք գտնվում են Բաղդադի այսպես ասած կանաչ գոտում։ Իրադարձությունների այդ ընթացքի առնչությամբ մտահոգություն է հայտնել Իրաքյան Քուրդիստանի ինքնավարության վարչապետ Բարզանին։ Ինչպես կզարգանա իրադրությունն Իրաքում, պարզ կլինի թերևս ժամերի կամ օրերի ընթացքում, բայց կարծես թե կասկածից վեր է, որ Իրաքում ծավալման շատ մոտ է հերթական աշխարհակաղակական պարտիան, որն իհարկե ավելի մեծ խաղատախտակում տեղի ունեցողի մի մասն է։ Բանն այն է, որ իրադարձությունների թեժ զարգացումը կարող է բերել Իրաքի մասշտաբման գործընթացի։ Այդ ամենը թվում է Հայաստանի ցեռու, սակայն տեղի ունեցողն ունի մեզանում աչալուրջ ուշադրության անհրաժեշտություն։ Եվ բանը լոկայն չէ, որ Իրաքն ու Իրաքյան Քուրդիստանը Հայաստանի տնտեսության համար կարևոր ուղություններից և շուկաներից մեկն են, կան տնտեսական կայուն կապեր, որոնք բնականաբար օգտակար են Հայաստանի տնտեսության համար։ Այստեղ կա նաև ռեգիոնալ դետոնացիայի խնդիրը, թե ինչպես կարող է Իրաքում իրավիճակի հետագա լարումը արտացոլվել հարակից ռեգիոններում, միևնույն ժամանակ ռիսկի գործոններից զատ, այստեղ կարող են առաջանալ նաև հնարավորություններ, եթե Իրաքում զարգացումները ընթանան հանգուցալուծման բազմասուբյեկտ մոդելի որևէ ճանապարհով։ Իհարկե, որևէ հեռանկարի մասին խոսելն այսօր մշուշոտ է, սակայն գործնականում անկասկած է մի բան, որ Իրաքում տեղի ունեցողը իրազդեցությամբ չի մնալու այդ երկրի տարածքում։ Ինչ տեսքով է լինելու արտահանումը և որ ուղղությամբ, սա է այսօր դառնում մերձավոր արևելյան մեծ ռեգիոնի առանցքային հարցերից մեկը։ Արցախում կայացել է անվտանգության խորհրդի նիստ, որոշվել է, որ օգոստոսի 30-ից դեպի Արցախ գնացող ճանապարհը փոխվում է Կապա, ապահովելու է նոր ճանապարհով։ Այս և այլ հարցերի է անդրադարձել ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանը։ Այս պահի դրությամբ արվում է այն, ինչ Ադրբեջանը պահանջում է, խախտում է պայմանավորվածությունը։ Իսկ ըստ այդ պայմանավորվածության 3 տարվա ընթացքում պետք է այդ ճանապարհների պլանը հաստատվեր ու չի եղել դա։ Ուժի գնով եւ կարող եմ ասել, Ռուսաստանի աջակցությամբ դա տեղի ունեցավ։ Ժամանակավոր ճանապարհի գործարկման մասին պայմանավորվածությունը ձեռք է բերվել օգոստոսի սկզբին էսկալացիայի շրջանում, երբ ռուսական կողմի միջնորդության բանակցություններ էին ընթանում։ Հաշվի առնելով, որ Կորնիձորի տանող ճանապարհը մինչև 2023 թվականի գարուն պատրաստ չի լինի, ձեռք է բերվել այս պայմանավորվածությունը։
պայմանավորվածությունը։ Օրեր առաջ հանդիպում եք ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, այդ հարցերը քննարկվել են, ինչ դիրքորոշումներ կան դրանց վերաբերյալ։ Ես համաձայնել եմ այդ հանդիպումներին գնալ միայն և միայն այն բանի համար, որ հասկանանք, թե անվտանգության առումով ինչ վիճակում ենք գտնվում և ինչ կարող ենք անել։ Բնականաբար այս հարցը միշտ է քննարկվում, չասեմ միակ, բայց գլխավոր թեման է եղել հանդիպման։ Եվ կարող եմ ասել, որ իշխանությունները որդեգրել են շատ զգուշավոր քաղաքականություն, որ իմ համար մեղմացած ռիսկային է այդ զգուշավորությունը, այսինքն փորձում են որևիցե քայլ չանել, որ հանկարծ դուր չգա Պուտինին, ով կարող է այլ պատասխան տալ այլ տեսքով, կամ այնպես են ուզում անեն, որ պատերազմի հրահրում չլինի, իմ համար սա պրոբլեմատիկ քաղաքականություն է, այդ հանդիպման ժամանակ էլ եմ ասել։ Մարտնչող դիվանագիտությունը Հայաստանին պետք, այսինքն այս վախվորած վիճակը չի տանելու որևէ դրական փոփոխության։ Ադրբեջանը Արցախ տանող նոր ճանապարհը կառուցում է, բոլորիս աչքի առաջ Ադրբեջանը ավարտեց կառուցումը և պարզվեց, որ Հայաստանում դեռ չի սկսվել շինարարությունը։ Հիմա ինչ վիճակում է Սյունիքում այդ ճանապարհը։ Հիմա փոխարինող ժամանակավոր ճանապարհ են օգտագործելու, մինչև այդ աշխատանքները իրականացվեն, իսկ իմ համար այնուամենայնիվ մնում է գլխավոր հարցը, թե Հայաստանը մինչև երբ է զգուշավորությամբ այս ճնշումների ներքո կատարելու ռուս-թուրքական պայմանավորվածությունները։ Այժմ որ այստեղ նաև վտանգ եմ տեսնում, որ ժամանակից շուտ ազատվեց այդ ճանապարհը, Բերձորը աղավնոն, Սուսը ազատվեցին։ Հարց կարող է առաջանալ, ինչ տարբերություն հիմա կհանձնվի, թե վաղը։ Իհարկե պետք է չհանձնվեր, և սա մեր սխալների արդյունքում է, որ եկանք հասանք սրան, եթե մենք ուզում ենք մեր թշնամուն ադապտացնենք, բալանսավորենք այս իրավիճակը, միայն մի ձև կա, միայն զենքով կա հայ ինքնուրույն։ Զինվել, պատրաստվել և փորձել տնտեսությունը զարգացնել, ուրիշ ճանապարհ չկա, թեկուզ Հայաստանը պետք է նոր պարտքեր վերցնի, մեծ քանակությամբ նոր վարկեր պետք է վերցնի, և լուծի զենքի խնդիրը, Հայաստանը պետք է գտնի ճանապարհներ, որ կարողանա լուրջ սպառազինություն ձեռք բերի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, զրուցակիցները շնորհավորել են միմյանց Հայաստանի և Ռուսաստանի միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության պայմանագրի 25-ամյա հոբելյանի առիթով, որը լրացավ 3։ Կողմերը համոզմունք են հայտնել, որ այսուհետ եւս հայ-ռուսական դաշնակցային փոխշահավետ հարաբերությունները տարբեր ոլորտներում կշարունակեն արդյունավետ կերպով զարգանալ և ամրապնդվել։ Նիկոլ Փաշինյանը և Վլադիմիր Պուտինը մտքեր են փոխանակել հայ-ռուսական օրակարգային մի շարք հարցերի շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաև Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին, մասնավորապես ընդգծվել է երկկողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ 3+3 ձևաչափով Իրան-Թուրքիա-Ռուսաստան և Հայաստան-Վրաստան-Ադրբեջան հաջորդ հանդիպումը հնարավոր է տեղի ունենա մինչև տարվա վերջ Իրանում։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանում Իրանի դեսպան Սեյդ Մուսավին։ Այս նախաձեռնությունը շատ հաջող էր։ Ակնկալում ենք, որ հաջորդ հանդիպումը տեղի կունենա մինչև տարի վերջ արդեն Իրանում, ասել է Մուսավին։ 3+3 ձևաչափով առաջին հանդիպումը տեղի է ունեցել 2021 թվականի դեկտեմբերի 10-ին Մոսկվայում։ Հանդիպմանը մասնակցում էին Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Հայաստանի պատվիրակությունները, փոխարտգորձ նախարարների գլխավորությամբ Վրաստանը հրաժարվել էր ներկայանալ այդ հանդիպմանը։ Հավելենք, որ օգոստոսի 31-ին կկայանա նաև Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Աբդուլլահյանի աշխատանքային այցը Մոսկվա։